հարկորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Շնորհակալ եմ բոլորիցս սիրելի քույրեր եղբայրներ, որ ովքեր հիշել եք եւ աղոթք եք արել մեր ճանապարհության համար։ Մենք Տաջիկստան գնացինք, որտեղ միջին ասիական եկեղեցիների հովիվների հավաք էր։ Ես գնալուց առաջ էլ չգիտեի մեզ ինչ են հրավիրել, որտեղ մենք միջին ասիան չենք գտնում, բայց շատ խնդրեցին, որ գնանք, վերջը գնացինք, մանավանդ որ իրանք էին վճարում ճանապարհածախսը։ Բայց այնտեղ գնացինք եւ այդ միջին ասիայի բոլոր հովիվները, որ գային, ոչ մեկ չէր եկել, ոչ մեկ, ում համար որ արել էին այդ ժողովը, ոչ մեկ չկար։ Կիրգիզյան չկար, Ղազախստանը չկար, Ուզբեկստանը չկար, Թուրքմենիան չկար։ Այդ օրերին Տաջիկստանում 4 ֆրդժություններ էր, երևի չգիտեմ, վախեցել էին, չէին եկել, բայց Սինգապուրից, որ մեկը հրավիրված էր, ինքը ընդեղ զանգի ասել էր, ես չեմ գա, որտեղ վախենում եմ, կամ եւ ամեն 100 մետրը մեկ, 150 մետրը մեկ ավտոմատներով զինվորներ էին կանգնած, մեզ ստուգում էին, բան դեռ չէր, գնում էինք։ Մենք էլ գնում էինք հենց այդ ովքեր որ կռվել էին կառավարական զորքերի հետ, մտել էին մի հատ շենգա, մի հատ կիրճ, որը գնում էր դեպի Աֆղանստան, եւ այդ կիրճի մեջ էր մեր հավաքը, եւ այդ կիրճի դեմը անցած էս զորքերով անցանք։ Գնացինք հաջորդ օրը, հապկանքան բոլոր երկրների նախագահները եկան, այդտեղ ավելի ուժեղացրեցին հսկողությունը, եւ երբ որ դուրս էին գալիս, արդեն վերադառնում էինք, եկանք մի քանի օր մեր բարեկամների մոտ մնացինք Սոչիում, գալիս էինք Սոչի, հասանք Սոչի, մյուս օրը հապկանթան բոլոր երկրների նախագահները եկան Սոչի։ Հայերան ասեց, ես սենց պատահական դժվար էր, էլի մենք գնացինք հաջորդ օրը, եկանք Սոչի հաջորդ օրը, եկան այստեղ, գալիս նրանց համար աղոթք անում, աղոթք արեցինք բոլոր այդ երկրի նախագահների համար, որ սատանայից դրդված որոշումներ չկայացնեն, հապա Աստծուց վախենան, եւ այսպես Աստծո երկիրով ղեկավարին, թե իրանց երկրները, թե մասնավորապես մեր երկիրը Հայաստանը։ Վերջը, եւ այսպես վերադարձանք, անցած կիրակի արդեն այստեղ էինք, բայց ես մի քիչ տկարություն ունեի, չկարողացանք գալ ձեր մեջ ներկա լինել, բայց Խարոզը հավելեց, որ լսել են բանով, ինտերնետով, դրա համար ես երկիր երկեցինք, ով ունեմ ես երկրի վրա, որ այդ Խարոզը հիշեք և ոչնեք Աստծուն։ Այո։ Եվ ընդհանրապես մենք որ քարոզում ենք, չգիտեմ, ես կարծում եմ, եմ ասել, ես մեկ-մեկ օրինակ ամաչ եմ կանել այստեղ քարոզեմ, որովհետև մի տեսակ չեմ ուզում ինձ ուսուցչի դիրքով բանանեմ, բայց պարտավոր ենք, որ կանգնենք այստեղ, պետք է Աստծո խոսքը ուսուցանենք։ Մենք բոլորս հասարակ մարդիկ ենք, ուզում ենք Աստծո խոսքը ապրել և քարոզել, ինչպես հորդորում է մեր Սուրբ Գիրքը, բայց ցավոք սրտի այսօր տեսնում ենք, որ շատերը քարոզում են, եւ քարոզով իրանց են մարդկանց, իրանց են կապում, փոխանակ Աստծուն կապեն։ Մենք Պողոս Առաքյալը ասում է, մենք Քրիստոսի անուշ հոտն ենք աշխարի մեջ, մենք Քրիստոսի հոտն ենք։ Չգիտեմ, ով ինչ ա սիրում ձեր մեջ, մեկը սուրճ ա սիրում, մեկը խորոված ա սիրում, հա, մեկը տոլմա ա սիրում, պատկերացրեք, այդ հոտը զգաք, ուզենաք ուտեք, բայց անդհատ հոտը զգաք, չուտեք, չմոտենաք եւ չուտեք։ Մենք հիմա քարոզում ենք Աստծո խոսքը, դուք ասում եք, հա, լավ է, բանը, կարծես այդ անուշ բույրը լսնեք, բայց չեք գնում, չեք անմիջապես չեք ճաշակում տիրոջը, որ քաղցրել, որ համեղը եւ այլն։ Այսինքն այս քարոզները լսելը եւ ոչինչ չանելը, քարոզները լսելը Քրիստոսի հետ չկապվելը նմանվում է այս ինչ որ ոնց որ ասեցի այս օրինակի, որ մենք հոտ առնենք, բայց չճաշակենք, անդադ մենակ հոտ առնենք։ Մենք այստեղ չենք ուզում, որ մենք հոտ առնենք, ասենք լավ է Աստծո խոսքը, բայց Աստծո հետ անձնական հարաբերություններ չունենանք։ Մեզ հրամայում ասուր գիրք ասում է, մոտեցեք ինձ, ճաշակեցեք և տեսեք, որովհետև ձերը քաղցրել։ Խնդրում եմ բոլորին Քրիստոսի անունից, ինչ որ լսում ենք, ինչ որ հորդորներ լսում ենք ավետարանի պատվիրանը, աշխատենք այդ բանը կատարել, աշխատենք Աստծո հետ հարաբերություններ հաստատել, աշխատենք այս Աստծո խոսքի այս անուշ բույրը, որ գալիս է այստեղ քարոզների ժամանակ, աշխատենք մեր կյանքում իրականացնել և այդ բուն Աստծուն հետ կապվենք, որպեսզի նրա Սուրբ Անունը փառավորվի, թե մեր գաղտնի կյանքում, թե մեր բացահայտ կյանքում։ Որովհետև Տերը ասում է, ձեր գործերը պիտի տեսնեն և փառավորեն իմ անունը, մեկ ուրիշ տեղ էլ ասում է, ձեր գործերը պիտի տեսնեն և անպատվեն իմ անունը։ Այսինքն նայած, թե մարդ ոնց է իրան պահում և ինչպես է իրան դրսևորում։ Մեր անունը քրիստոնյա, մենք ուզենք թե չուզենք Քրիստոսի անունը մեր վրա դրած։ Եվ եթե մենք ապրում ենք այնպես, որ Քրիստոսի անունը խայտառակ ենք անում, մեր թշնամիները ուրախանում են, քրիստոնյաների թշնամիները, բայց մեր հիմնական թշնամի Սատանան է, չէ՞, որը նաև գաղտնի ծեղերը մեր արածներն է տեսնում ու ուրախանում,
մենք ոչ միայն չպետք է ուրախացնենք Երևացող թշնամիներին, ապա մենք նաև պետք է ուրախացնենք մեր չերևացող թշնամին, դևերին, սատանային։ Բայց մենք շատ հաճախ այսպես ուզում ենք մարդկանց մեջ ապրել այնպես, որ մարդիկ տեսնեն եւ իրա Քրիստոսի անունը չխայտառակ չանեն, լավ ենք անում, շատ ճիշտ ենք անում, բայց մոռանում ենք, որ գաղտնիտանը դևը նայում է մեզ, չէ՞։ Սատանաները նայում են եւ ուրախանում են, երբ որ մենք Քրիստոսի անունը խայտառակ ենք անում։ Մենք պետք է շատ զգուշ լինենք, որպեսզի Աստծո անունը ամենտեղ փառավորվի, թե մեր գաղտնի վայրերի մեջ, թե մեր մտքի մեջ, որ ոչ մեկ չգիտի, միայն Աստված է տեսնում, թե մեր սրտի մեջ, մեր մտքերը, մեր զգացմունքները, մեր տարբեր տեսակի ուրեմն հոգևոր, այսպես վիճակները մենք պիտի Աստծո առաջ բացենք, որպեսզի Աստված մեզ մաքրի ու փառավորի, Աստված լինի մեր թագավորը։ Մեր թագավորության մասին եմ ուզում այսօր զրուցենք։ Դատավորների գիրքը, դատավորների գրքի վերջում այսպեսի նախադասություն կա գրած, որ հիմա կարդամ եւ լսենք բոլորս։ Այն օրերին Իսրայելում թագավոր չկար, ամեն մարդ անում էր այն, ինչ որ իր աչքին ճիշտ էր թվում։ Այս նախադասությունը մի երկու տեղ գրված է դատավորների գրքում, որով դեռ մի քանի տարօրինակ պատմություններ կա այս գրքում, որ ասենք թե քահանան կուրք է դնում, կուրք է պաշտում, չգիտեմ ինչ, հետո գալիս են այս քահանային գողանում տանում են մի հատ ուրիշ ձեռ ողերած քահանալություն, ասես ինչ որ տարօրինակ պատմություն։ Մեկ ուրիշ պատմություն կա, որ քահանան իր կնոջ հետ, իր հարճի հետ գնում է Բենյամինի ցեղ միտեղ հյուր լինելու, եւ այս Բենյամինի ցեղի որդիները գալիս են, շրջապատում են այս տունը եւ հրամայում են, որպեսզի այս մարդուն անեն, որպեսզի կղծեն այս մարդուն, ասես տարօրինակ մի բան է, եւ կարծում ենք այս որ ստիպված այս կնոջն են հանում դուրս եւ ամբողջ գիշեր այս կնոջը բռնաբարում են եւ այս կինը մահանում է այդ բանից եւ գնում են եւ այդ Սոդոմ Գոմորի, ճիշտ Սոդոմ Գոմորի մեղքը մտել էր Իսրայելի մեջ եւ այս մարդը, այս քաղաք ղեկավարին դուրս է գալիս, տեսնում է իր կինը մահացել, կտրտում է 12 կտոր, եթե հիշում եք այս պատմությունը, եւ կտորները ուղարկում է Իսրայելի որդիներին բոլոր ցեղերին։ Շատ տարօրինակ պատմություն է։ Եվ երկար ժամանակ իմ համար անհասկանալի էր, ինչ պատգամ էր ուղարկում այս մարդը Իսրայելի ցեղերին, բայց այս վերջերս Աստված բացահայտեց այս բանը, այս մարդը պատգամ էր ուղարկում այս Իսրայելի ցեղերին, որ այս պատմությունը, որ կատարվել է Իսրայելի մեջ, մենակ իմ դարձը չի, մենակ իմ գործը չի, սա ամբողջ Իսրայելի պատասխանատվությունն է, ամբողջ Իսրայելի, եւ Իսրայելը հասկացավ, դրա համար ամբողջ բաներից հավաքվեցին, ցեղերից հավաքվեցին, որոշեցին ասին Բենյամինին պիտի ոչնչացնենք, ավելի շուտ ասում էին դուս բերեք այդ մարդկանց սպանեք, Բենյամինը ասեց չէ, պաշտպանեց իրանց այս մեղավոր մարդկանց եւ պատերազմ եղան եւ Բենյամինին պատորեցին։ Ամբողջ պատասխանատվությունը Իսրայելը ստում էր իր վրա, ոչ թե մի ցեղում մեղք էր գործել, մենք գործում ենք։ Եվ այդ ժամանակ այդ օրերին Իսրայելում թագավոր չկար, ամեն մարդ անում էր այն, ինչ որ իր աչքին հաճելի էր թվում, ամեն մարդ անում էր այն, ինչ որ իրան հաճելի էր երևում, ինչ որ իրան ճիշտ էր երևում։ Եթե այսօրվա օրինակներով էս բանը, այսպես ասած, պրոյեկցենք մեր այսօրվա կյանքի մեջ, մենք գիտենք, որ այսօրվա Իսրայելը սա եկեղեցին է, չէ՞, եւ այսօրվա թագավորը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, որ եկեղեցում թագավորում է։ Եվ եթե մենք թագավոր չունենք, ինչ ուզում ենք անում ենք, եւ մենք տեսնում ենք, որ եկեղեցին կամ եկեղեցիները, եկեղեցին մեր եկեղեցի պետք է լինի, բայց քանի որ ամեն մարդ, որ ինչ ուզում անում էր, թագավոր չուներ, չեն կարողանում խոնարհվեին, չեն կարողանում լսեին իրենց թագավորին, Հիսուս Քրիստոսի, ամեն մարդ, ամեն այսպես տեղական եկեղեցի թենջերն հաճելի թվացներ անում եւ այսպես բաժանում առաջացավ եկեղեցիներ։ Եվ այդ բաժանումը ոչ միայն մեծ-մեծ բաժանումներ առաջացավ եկեղեցիների մեջ, այլև այսօր ամեն եկեղեցի, այսպես անվանական եկեղեցի, իր մեջ էլ անտա բաժանումներ առաջանում, որովհետև մենք թագավոր չունենք երբեք մեր համար։ Իսրայելում թագավոր չկա, այսինքն այդ թագավորը կա, բայց մեր համար ինքը թագավոր չի, մեր ազգը մեր թագավորը։ Ինչ աշխատում, ինչ ուզում եմ, այն եմ անում, դա նշանակում, որ ես ներ եկավար չունեմ, ես եմ իմ գլխի տերը, ես եմ իմ թագավորը, չէ՞։ Այսինքն, եթե ես ինչ ուզում են եմ անում, նշանակում է իմ համար թագավոր չկա։ Եթե ես կարծում եմ Աստծո խոսքը, բայց գնում իմ ուզածնեմ անում, այսինքն Աստծո խոսքը իմ համար հեղինակություն չի, չկա։
Եթե ես Աստծո խոսքը լսում եմ Հիսուս Քրիստոսի վերանից մարմնացել Աստծո խոսքից եւ գնում եմ իմ ուզածն անում, ոչ թե իր ասածը, Քրիստոսը իմ համար թագավոր չի, այսօր թագավոր չկա իմ համար Պաստորը։ Թե սա անձնական հավատացյալի համար է վերաբերվում, թե եկեղեցու համար եւ խմբերի համար համայնքում։ Հիմա մենք եկեք մտածենք, որն է մեր թագավորը, ով է մեր թագավորը։ Մեր ուզածները, ինչ որ մեզ հաճելի է, մենք էլ ենք անում, թե ինչ որ Աստված ասում, մենք էլ ենք անում։ Եթե Աստված ասում է, ենք անում, ուրեմն մենք թագավորում ենք։ Եթե Աստված ինչ որ ասում, մենք էլ չենք անում, ապա ինչ որ մեզ է ճիշտ թվում, ինչ որ մեզ է հաճելի թվում, դա ենք անում, ուրեմն մենք թագավոր չունենք։ Եվ ընդհանրապես հին ժամանակներում, Աստվածաշնչյան ժամանակներում թագավոր գիտեք ինչ էր նշանակում։ Թագավորը նշանակում էր թագավորն է որոշում, որն է բարին, որն է չարը։ Թագավորն էր ասում, էսի ճիշտ է, էսի սխալ է։ Եվ այդ նույն չափանիշներով այսօր մեր թագավորն է։ Մենք ինչ գիտենք, որն է ճիշտ, որն է սխալ, որն է բարի, որն է չար։ Հիսուսն է ասում, սա բարի է, չէ՞, սա չար է։ Եթե ինքը մեր թագավորն է, թագավորն է որոշում, որն է բարի, որն է չար։ Եվ մենք պետք է ենթարկվենք այդ թագավորի օրենքներին եւ նրա տված պատվիրաններին, որտեղ ինքը լավ գիտի, ինքը ավելի լավ գիտի, ինքը գիտի, որն է մեզ համար բարի, որն է մեզ համար չար։ Բայց քանի որ մենք թագավոր չունենք, մենք ենք մեր թագավորը, մենք ենք մեր գլխի տերը, ինչ ուզում ենք կամ ինչ որ մեզ հաճելի է թվում, այն ենք անում։ Եվ շատ հաճախ մեզ հաճելի է թվում այնպիսի բաներ, որ Աստծուն հետ հաճելի չի։ Շատ հաճախ մենք մտածում ենք, այս բանը ճիշտ է, բայց Աստծուն հետ չէ ճիշտ, Աստծո համար դա շատ սխալ է։ Եվ մենք քանի որ չենք կարողանում խոնարհվել Աստծո առաջ, չենք կարողանում լսել Աստծո ձայնը։ Այնտեղ այդ Տաջիկստանում մի օր այսպես խնդրեցին, որ փոքրիկ պատգամ տամ, հենց այս պատգամը կրեցի, որ հիմա խոսում եմ։ Եվ պատմեցի եկեղեցու այդ բաժանման պատմությունը, առաջի բաժանման, մեծ բաժանումը, որ եղավ 451 թվականին, հետո կաթոլիկները բաժանվեցին ուղղափառներից, հետո ողոգականները բաժանվեցին, հետո բաժանումը ու բաժանումը։ Եվ ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ եկեղեցիները իրար անպատվում են, հայհոյում են, եւ ամեն եկեղեցի մտածում է, այս եկեղեցում ինչ որ մի բան որ կատարվում է, սա իմ պատասխանատվությունը չի։ Հա գնան կաթոլիկները մեռնան, ինչ ուզում են ունեն, ողոգականները ուրախանում են, հայտարարում են, իրաց թերթերին տպում են, մտածում են դա իրաց պատասխանատվությունը չէ՞, էլի հետ այդ եկեղեցու գործն է, հա, կամ առաքելական եկեղեցու հայ եկեղեցին պայքարում էր պարսիկների դեմ, որպեսզի իրակրոնը չփոխի, որպեսզի քրիստոնեությունը պահի, մնացած եկեղեցիները ասում են՝ մեր գործը չի։ Եկեղեցին Հայաստանը խնդրեց, աղաչեց, ասաց եկեք օգնեք, գույներին խնդրեց, մյուսներին խնդրեց, ասի նա թող հայերը փոթորվի, մեր գործը չի։ Իրանց պատասխանատվությունը չէր։ Թուրքերը երբ որ եկել էին, մտնում էին առաջին թուրքական խմբերը, ցեղախմբերը, որ եկել էին, այս պատմություններ պատմեցի, որ Համլետ եղբայրը պատմել ամեն։ Առաջին ցեղախմբերը, որ եկել էին, հայերը գնացին Խարոզիսին, այս ցեղախմբերի ղեկավարները քրիստոնյա դարձան, հետո մնացած եկեղեցիներից եկան, ասին, սրանք այդքան ճիշտ քրիստոնյա չեն, սպասեք, մենք ձեր ճիշտ քրիստոնեությունը պատմենք, հետո այն մյուսները եկան, ավելի ճիշտը պատմեցին, ավելի ճիշտ էս, թուրքերը ասին, էս սրանք ով են, իրանք իրանց կրոնի մեջ չեն հասկանում, ով է ճիշտ, ով ասխալ, բերեք մենք մուսուլմանություն ընդունենք, ճիշտը է դա։ Եվ հասան մինչև Վիեննայի դարպասների մոտ, հազիվ մի կերպ կանգնացրեցին, որտեղ քրիստոնյաները բաժանված են, որտեղ քրիստոնյաները ուրախանում էին, որ ինչ որ մի քրիստոնեական եկեղեցին դժվարության մեջ էր, այն մյուսը ուրախանում էր։ Ցավոք սրտի այսօր էլ ամեն ինչ։ Այսօր նույն բանը մենք տեսնում ենք։ Մենք ուրախանում ենք, որ ինչ որ հարավանություն վատ վիճակում է, եւ ուրախանում են ուրիշները, որ մենք ենք վատ վիճակում։ Ուրախանում են, մտածում են դա իրաց պատասխանատվությունը չի, բայց եկեղեցին մեկ է, Իսրայելը մեկ է, Աստծո Իսրայելը, Աստված նայում է երկնքից իր զավակներին եւ տեսնում է իրար ոնց են ատում, չնայած ինքը հաստասիրեք իրար։ Տեսնում ենք, ոնց են բաժան-բաժանանում, չնայած ասելա միավորվեք։ Եվ Աստծո սիրտը ցավում է, բայց մենք ուրախ ենք, որտեղ մենք մտածում ենք, դա մեր պատասխանատվությունը չի, եւ ճիշտ է պատմությունն է լինում։ Եկեղեցի, որ Քրիստոսի հարցն է, բռնաբարվում է այսօր։ Կներեք այս բառը, որ ասում եմ, բայց սա այսպես է։ Ամեն մեկը եւ այսպես կտոր-կտոր են անում այս եկեղեցին։ Եկեղեցին մեկ մարմին պիտի լինի, մեկ գլուխ Քրիստոսով, մենք մեր ուզածներն ենք անում, մենք մեր ցանկություններն ենք անում, եւ Սոդոմ Գոմորի ենք ներածել։ Այսպես թող քննադատական սս ճառը չեմ ուզում ասեմ, սա ասում որ պիսի մենք մեր սրտի մեջ ճշտենք, արդյոք մենք մտածում ենք սա մեր պատասխանատվությունն է, թե չէ։ Իմ եղբայրը, իմ քույրը դժվարության մեջ է, արդյոք ես ուզում եմ օգնեմ իրան,
իմ պատասխանատվությունն է, թե չի ասում դեր ոչինչ չա։ Մանավանդ այն մարդը, որ ինչ եմ էլ սիրում, իմանում եմ վատ վիճակում, ասում ուխ, լավ է, ուրախանում եմ գնում, պատում եմ, ասում ես ինչ է, տեսակ, որ ես ասում էի, տեսակ, որ ինքը սենց, այ, բայց ես ասում էի, ուրախացել եմ, խնակ աղոթեմ իր համար կամ փանչեմ, խրատեմ, ասում սիրելիս քույրես եւ պայրես ճիշտ բնի սենց անես, մենք ուրախանում ենք, մենք բաժան-բաժան ենք անում Քրիստոսի մարմինը եւ ուրախանում, շատ ցավալի այս բանը։ Միշտ ես կարդում եի Բարսեղ կեսարացու, Սուրբ Բարսեղ կեսարացու պատմությունը, այս մարդը Կեսարիայի եպիսկոպոսն էր, բայց ամբողջ եկեղեցու հոգսը վերցրել իր վրա։ Նամակներն էի կարդում, Ալեքսանդրիայի եպիսկոպոսին գրում է, Ռոմ գրում է, Հայաստան գրում է, ասում է, այսինչ եպիսկոպոս, այսինչ մարդուն եպիսկոպոս ձեռնադրեք, ինքը ճիշտ հավատացա։ Ինչ գործ ունի ինքը հայոց եկեղեցու, գործ ունի պաստորին մարդը։ Կամ Եգիպտոսի եկեղեցու հետ ինչ գործ ունի։ Ռոմ նամակ է գրում, ասում պապին, ասում է, ինչ կլինի։ Այս մեր արևելքի եկեղեցիները թուլացել են, արյուսականությունը շատացել է։ Եպիսկոպոսները ուղարկեք, թողան բանան են ես համայնքներին հող են, մեղք են ես մարդիկ։ Չեն ուղարկում, նորից ա գնում, ասում են, ինչի՞ չեք ուղարկում։ Ուղարկեք ձեր մոտ առողջ այսօր հավատքը։ Չէ՞ որ արևելքից ա եկել ձեր մոտ այդ հավատը։ Չէ՞ որ դուք պարտական եք մեզ, մենք ձեզ բերել ենք հավատը։ Հիմա դուք առողջ եկեղեցուն եք, ուղարկեք թող մեր եկեղեցիները հող են։ Մարդը ասես դառն ու ցավ արել։ Եվ այսպես Եվ ինքը շատ մեծ դա, ինչ որ մեկին էլ նամակ է գրում, ասում է, ցավոք սրտի այսօր ասում է, իսկական քրիստոնյաները փախնում են ղեկավարությունից, այն ճարտիկները, բաները, բանի ձգտողները, անունի, այսպես սրտից փառասիրության բան ձգտողները, գալի եպիսկոպոս են դառնում եւ հոտը, Աստծո հոտը սկսում են հոշոտել։ Մենք չպետք է փախնենք պատասխանատվությունից, մենք պատասխանատվություն ունենք, ամեն մեկս մեր Աստված մեր վրա պատասխանատվություն ա դրել եւ մենք պետք է այս Իսրայելի նման պատերազմ ենք մեղքի դեմ, պատերազմ ենք մեր մեջի մեղքի դեմ։ Այսինքն ոնց որ ամբողջ Իսրայելը կանգնեց, պատերազմեց եւ մաքրվեց Իսրայելի մեջից այս փոխությունը։ Այսօր ցավոք սրտի եկեղեցին մի տեսակ չտեսնելու այս փոխությունը, մի տեսակ այսպես փողկով անցնում, ինչ չգտնի, ինչ չվերաբերվի, ինչ ուզմա թողնի։ Բայց մի օր վերադառնալու է եւ մեզ վերաբերվի այս բանը։ Եվ մենք տեսնում ենք, որ ինչ որ ցանում է մարդը, այն էլ ինքը հնձում է։ Ուրիշ օրենք, ուրիշ ձև չկա, ով ինչ ցանում է, այն էլ հնձում է։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք այս բանի համար ուրեմն շատ ուշադիր լինենք եւ կարողանանք տեսնել, արդյոք մենք թագավոր ունենք, ով է մեր թագավորը, արդյոք Հիսուսը թագավորում է մեր վրա, թե արդյոք մենք մեր ուզածն ենք անում եւ ինչ որ ուզում ենք, այն ենք անում։ Հիմա կրկնեմ ես միտքը, մենք ոչ պետք է իմանանք, որն է լավ, որն է վատ, որն է մեզ ճիշտ եւ որն է սխալ։ Աստծո խոսքը պիտի կարդալ, առաջի հերթին։ Աստված իր Սուրբ գրքում, Աստվածաշնչում գրել է իր կամքը, չէ՞։ Մենք չենք կարդում, ոչ պետք է իմանանք, կամ կարդում ենք եւ կարծես պարտականություն ենք կարդում։ Միշտ մենք պիտի կարդանք Աստծո խոսքը, որպեսզի տեսնենք Աստված ինչ ասում։ Աստված խոսում է այս գրքի միջոցով մեզ հետ, կամ առնվազն Աստված ուզում է խոսա մեզ հետ։ Մենք պետք է աղոթքով մոտենանք, մենք պետք է աղոթք անենք, խնդրենք, որպեսզի Աստված խոսի մեզ հետ, եւ լուրջ վերաբերվենք այս աղոթքին, եւ լուրջ վերաբերվենք, Աստված միշտ խոսալու բան ունի մեզ հետ, միշտ։ Եվ մենք պետք է այս գիրքը բացենք եւ կարդանք, տեսնենք ինչ ասում Աստված այս պատմության մեջ, այս պատգամի մեջ, այս սաղմոսի մեջ, այս մարգարեության մեջ, ինչ ասում Աստված ինձ, կոնկրետ ինձ։ Ինչ ա ուզում, որ ես անեմ, ինչ ա ուզում, որ ես փոխվեմ, ինչպես ա ուզում, որ ես իմ կյանքը շարունակեմ։ Արդյոք ես մինչև այդ, որ արել եմ ճիշտ այդ, թե սխալ եմ։ Մենք Աստված ուզում ա, որ մենք ես գրքից, Աստված ուզում ա այս գրքի միջոցով մեզ հետ խոսել եւ մենք շատ լուրջ պետք է վերաբերվենք։ Ամեն օր մենք պետք է կարդանք։ Մենք պետք է բավարարվենք, մենակ քարոզներ գալու, քարոզները նստելու այստեղ, լսելու եւ գնալու տուն, որտեղ դուս են գալիս շատ հաճախ մոռանում։ Այսպես չի։ Հիմա որ ձեզ ասեմ, երկու քարոզ առաջ ինչա, ինչ ասեմ, քարոզը ով քիշի։ Համարյա չենք քիշի ոչ մեկը, կամ մենք երկու բան կարող ենք։ Մենք մոռանում ենք։ Մենք այդ կոֆեի հոտը առնում ենք, կներեք որ կոֆե եմ ասում, տոլմա եմ ասում, ուղղակի այդպես մի քիչ այո, առարկասն մի քիչ լավ օրինակ չի, բայց որ տպավորվի ձեր մեջ։ Մենք այդ կոֆեի հոտը առնում ենք, գնում ենք կոֆեն չենք խմում։ Բայց մենք այսպես չենք անում, չէ՞։ Մեր իրական կյանքում լավ ենք խմում ենք։ Չէ, տոլմանեփում ուտում ենք, չէ՞, ոչ թե հոտը տարածում ենք հարևաններին ու մենք նստում ենք նայում ենք այդ կացային ուտում ենք, չէ՞։
Ահա այս խարոզները ընդամենը բույրը, որ Աստված հրավիրում է դեպի իրան, ասում է եկեք ինձ, չէ՞, եկեք ինձ եւ ճաշակեք եւ տեսեք, ես եմ, ես քաղցրեմ, ես հաճելի եմ ձեզ համար։ Մենք պետք է մեր հոգեվոր կյանքում էլ նույնպես վարվենք, ինչպես վարվում ենք մարմնավոր կյանքում, այսինքն չբավարարվենք միայն խարոզներով, մենք պետք է Սուրբ Գիրքը կարդանք։ Երկրորդ բանը, որ մենք պետք է անպայման անենք, սա աղոթքն է։ Այսօր հայտնի բանա, որ եկեղեցին չի կարդում, ընդհանրապես չի կարդում, առաջ ասում էին քիչ է կարդում, բան հիմա չի կարդում, սա հայտնի բանը ապացուցված։ Երիտասարդները ընդհանրապես չեն կարդում, մեծահասակները մի քիչ կարդում են։ Եվ աղոթք, եթե երիտասարդները բան մի քիչ կարդում են, աղոթք շատ քիչ է լինում։ Դրա համար նույն բանը կրկնելը մեզ ձանձրույթ չի, սիրելիներ։ Մենք պետք է ժամանակ անցկացնենք Աստծո հետ։ Եվ ընդհանրապես քրիստոնյան իրավունք ունի տնից դուրս գալ առանց աղոթքանելու։ Մի ժամանակ գտեք Աստծո հետ, ժամանակ անցկացրեք, աղոթք արեք, որովհետև մեր թշնամին քնած չի, մենք քնում ենք, բայց մեր թշնամին քնած չի։ Ինքը արդյունքի պես, գազազած արդյունքի պես, կատաղած արդյունքի պես մեր շուրջը պատտվում է, ո՞նց անի որ կուտը։ Եվ եթե մենք այդ օրը չենք հանձնել Աստծուն, մենք մեր կյանքը չենք հանձնել Աստծուն, մեր կյանքի պարագաները այդ օրը չենք հանձնել Աստծուն, ինքը կարա օգտվի սրանից եւ կարա մեզ գցի, կարա մեզ ներքի մեջ գցի, կարա մեզ կործանի եւ այլն, եւ մենք տեսնում ենք այս բաները։ Դրա համար այս աղոթքը եւ Սուրբ Գիրք կարդալը մեր, ոնց ասեմ, մեր օդի ջրի նման պետք է լինի։ Մենք ամեն օր շրջում ենք, ամեն օր սնվում ենք, մենք այսպես էլ պետք է մեր հոգին սնենք ամեն օր։ Սա, ասում ենք, ամեն օրվա մեր հացը տուր մեզ այսօր, չէ՞։ Մենք այդ ֆիզիկական հացը ուտում ենք, բայց հոգևոր հացը ավելի կարևոր է, քան ֆիզիկական հացը։ Ուրեմն թող Աստված մեզ բոլորի սրտի մեջ, մեր բոլորի մտքի մեջ այս բաները ուրեմն հաստատի։ Եվ մի բան էլ ասեմ եւ ավարտենք։ Այդտեղ մի տաջիկ մարդ կար, որ Աֆղանստանում քարոզում էր, նա ցենց հետաքրքիր դեպք պատմեց, ասում է մի օր եկա քարոզի, ասում է եւ քարոզի չխոսում էր, եւ ասում է շատ լավ, շատ լավ քարոզ էր, այսպես հաճույքով լսում էի, մեկ ասում միտքս ոնց որ միտքս անջատվեց, ասում է քարոզի չխոսում է, ես սկսեցի ես փոխկերես նայել, բա նա փոխկերես նայել, տենամ բանը, մեկը հեռախոսով բան անում, հա վերջը, այն երկու քույր ասում է կոսմետիկական բան կա Ամերիկայի, այն չէ, այդ եմ ծախում իրար, եսի մի բան, ասում ասես նայեցի, բան ասում ասի, ասում այսօր ուզում եմ իմ ընկերներին բերեի եկեղեցի, էլի, բան ասում ասես ընկերներին բերեմ ես եկեղեցի, սա գասնած տենան, ի՞նչ կասեն, կասեն էսա ձեր քրիստոնեությունը, իրանք էլ դեռ մուսուլման են, մուսուլմանները ահագին այդ աղոթքի մեջ բանի մեջ կարկուկանունով ժողովուրդ են, ասա պետք է մուսուլման ընկերներս գան, տեսնեն քրիստոնյաները իրանց քրիստոնեությանը, իրանց թագավորին, իրանց Քրիստոսին այսպես են վերաբերվում, քարոզ չխոսում, հեռախոսով է խաղում, առաքում են անում, բան այո, եւ ինչի՞ է, ինչի՞ համար, որովհետեւ Քրիստոսը չի թագավորում, իրանք ուզած են անում, իրանք հաճելի է դրում այդ ժամանակ խաղը, խաղում են, իրանք հաճելի է դրում պարֆումերիա ծախի, պարֆումերիա ծախի, մինչդեռ ինքը եկել է, որպեսզի Քրիստոսին այդ հաղորդակցվի, իր սիրտը փոխի, իր կյանքը փոխի։ Եվ այսպես տարիներով գալիս ենք, կարող ասեմ, ես հեռախոս չեմ խաղում, բայց միտքս ես ինուր ագնում, հա, իմ մտքում առևտուր եմ անում, գործ եմ անում, գալիս ենք այստեղ, եւ մեր մտքերը սենց անջատվում է, չեն կարողանում կապվել Քրիստոսի հետ, եւ մեր կյանքերը չի փոխվում, եւ մարդիկ գալիս են, մարդկանց հրավիրում են, կամ մարդիկ գալիս են այստեղ, նայում են մեզ, ինչ են անում, զզվում փողում գնում են։ Սա դառը ճշմարտությունն է, որ պետք է բոլորս այսօր վերջապես ասենք։ Մարդիկ գալիս են, նայում են մեզ, ես որ եկել եմ եղբայրակցում 89 թվին, զորով բրդում էին, չէի կարող դուրս գալ, այնքան հաճելի էր այդ մթնոլորտը, այդ եղբայրների քույրերի վերաբերմունքը։ Ես ծխող մարդ եմ եղել, մի տարի ծխում էի, մեկը չասեց, ինչ ես ծխում, բա մարդիկ աղոթք էին անում, ես վերջում մինչև դոտ գլուխս կհասներ, որ ծխելը վնասակար է, չծխեմ եւ այլ։ Ես չեմ ասում մեղքի համար չհանդիմանեք, ճիշտ հասկացեք, բայց վերաբերմունքը հանդիմանելուց այն ցեն հանդիմանում, իսկականից հանդիմանում էր։ Այսօր մենք մարդկանց վրա ոնց որ կեղտ բռնենք, մարդկանց վրա խոսանք, որ մենք վերք եկալու ենք ասում ասել։ Եվ մարդիկ զզվում են, գալիս են վիճակը տեսնում են, զզվում են։ Զզվում են եւ չեն ուզում վերադառնալ եկեղեցի։ Հիմա այդ տաճիկը պատմեց։ Մենք էլ պատմենք, այստեղ հավաքվել ենք։ Արդյոք մենք մեզ դենց ենք բան, որ մարդիկ մեզ այս չզզվեն։ Արդյոք իմ թագավորը Քրիստոսն է, արդյոք մարդիկ տեսնում են Քրիստոսն է։
թե տեսնում ես աշխարհիկ մարդուն ուղղակի քրիստոնեայի անունը քրիստոսի քրիստոնեայի շորերը հարկել են վրես, բայց քրիստոնեությունից հեռու մարդը։ Դե մենք զզվում ենք մարդկանց, մեր վերաբերմունքով, մեր խոսքերով, մեր ընտանիքներում, մեր պահվածներով։ Մարդիկ զզվում են։ Փոխանակ մենք այնպես պայում, որ մարդիկ գան դեպի քրիստոսին, մենք մարդիկ զզվում ենք։ Անցյալ անգամ հավելի դեղպայրը այդ էլ ինտերնետով նայեց այդ խարոզը, պատմում էր ոնց են վերաբերվել մարդիկ, ոնց են հռոմում անում, այսպես քրիստոնյաները ոնց են պահել, որ իրանց ունեցվածքից հրաժարվել են եւ այլն, չէ՞, եւ հեթանոսները վկայում էին իրանց մասին, որ այս մարդիկ իսկականից հավատում են, որ իրանց կյանքը ստեղի կյանքը չի, երկնքում իրանք կյանք ունեն։ Մենք հավատում ենք, մենք ասեք այո, ենք հավատում, բայց մենք մեր ունեցվածքից հրաժարվում ենք քրիստոսի համար, չեմ ասում գնացեք թափեք ձախել, բայց քրիստոսի համար մենք չենք կարողանում, մի հատ չոփից մենք հրաժարվել ենք, մարդիկ տեսնում են, չէ՞, դա կարող է չասեն, ձեն չհանեն, բայց ո՞ տեսնում են, տեսնում են, որ ես պինդ ձեռ եմ, պինդ բռնել եմ, չեմ տալի ոչ բան, 4 հատ ունեմ, 5 հատ եմ ուզում ունեմ, 15 հատ եմ, եւ տեսնում եք, որ քրիստոնյաներին ամբողջ աշխարհն էլ դա չի բավարարի, էլի ուզում եմ Չէ, ես անջատել եմ հեռախոսը զարմեց, ասում եմ, զանգել եմ, այո, չեմ ջղայնանում, մի քիչ խիստ եմ խոսում, չեմ ջղայնանում, այո, ուղղակի սա շատ ցավալի բան է, որ մարդիկ մեր կյանքը նայելով չեն տեսնում Քրիստոսին, մենք պետք է Քրիստոսին նմանվենք, մեր նպատակը Քրիստոսին նմանվում է, մեր նպատակը աշխարհին ցույց տալ, որ մենք իրոք հավատում ենք հավիտենական կյանքին։ Մենք հավատում ենք, որ էսի բանը քամի է, հասնելու է գնա, մեր կյանքը Քրիստոսի մեջ է պահված եւ մեր կյանքը հետո է գալու։ Մենք հիմա կյանք չունենք, մեր կյանքը գալու է Քրիստոսով, երբ որ Քրիստոսը գա, մեր կյանքը հայտնվելու է Քրիստոսի հետ։ Եվ հիմա Սուրբ Օքին մեր մեջ էս բանը դաստիարակում է, կրթում է, որպեսզի մեր օքին վերափոխվի, մեր օքին դառնա քրիստոնյա, որպեսզի մենք քրիստոնյա դառնանք եւ մենք Քրիստոսին դիմավորենք։ Սակայն մարդիկ տեսնում են, որ մենք ինձ ձեռ ենք ընդեղել։ Մեկը պատմում էր, մի հատ գիրք էր կարդացել, մեր անգլիացի եղբայրներից մեկը, սոցիոլոգի գիրք էր կարդացել, ասում է այդ սոցիոլոգը զուտ սոցիոլոգիական այսպես բանով անալիզ անում հռոմի քրիստոնյաների բանը, ինչ որ ժանտախտ է եղել, չեմ հիշում 4-րդ դարում, 5-րդ դարում հռոմում, բոլորը փախել են, փիլիսոփաները բան, մեծ-մեծ խոսացողները, ընտիրճ առասողները, լավ լեզու ունեցողները, փախել են, որ չվարակվեն, քրիստոնյաները ոչ միայն չեն փախել, այլ մի հատ էլ գնացել ժանտախտով մարդկանց բուժը քանակ են տարել, իրանք են վարակվել, մահացել, ահագին քրիստոնյաներ մահացել են, բայց իրանք իրենց կյանքը դրել են այդ մարդկանց, այդ հասարակության մեջ են ապրում, իրենց կյանքը դրել են հասարակության, ուրեմն բարի քաննելու համար, դրա համար ամբողջ հռոմը քրիստոնյա դառավ, պարզ բան է, չեն քարոզել, ճարեր չեն ասել, ես ստեղ ճարեր եմ ասում, բայց ինչ, մարդիկ ճարեր չեն սպասում, այսօր Փառք Աստծո հեռուստացույցը միացնենք, քահանաները խոսում են, քարոզիչները խոսում են, այդ մի ժամանակ էր, որ քարոզ չկար, գալիս էինք այս քարոզներին հելիք չի, մի հատ էլ գնում էինք սրանարա տունը, եղբոր քրոջ տունը, գնում էինք Համլետ եղբոր տունը, հարցեր էինք տալ, ես գիրքը կարդում էի, սենց հարցեր էի գրում, հարցում էի, հիմա խոսքը շի, լիքը խոսքը, բայց կյանք չկա, խոսքը կա, մարդ չկա, ինչ ենք մենք դատարկվել, ինչ ենք սենց կիսատ Այս ժամանակ ես որ երիտասարդ էի, մենք երիտասարդներով ոգի վրա էինք կայմում, որտեղ տեղ չկար նստել, այլ այն մեծ զալիշն էր, կողքերն էին կանգնում, գալիս էստեղ էին կանգնում, որտեղ կյանք կար, մեր մեջ էս կյանքը չկա, այսօր մենք ենք այդ մարդկանց տեղ եկել, մենք կյանք չունենք մեր մեջ, Քրիստոսը չունենք, որպեսզի մարդիկ տեսնեն և չզզվեն, այլ ընդհակառակը սիրարվեն Աստծուն, այս բոլոր բաների խոսքը էս է, այդ օրերում Իսրայելում թագավոր չկար, ամեն մարդ անում են ինչ որ իր աչքին հաճելի էր, եւ այսօր քրիստոնյա որ ասում ես ախպեր ջան կամ քուր ջան, ես բանը սխալ եմ, իր արա ասում եմ դու ով ես, որ ինձ սենց ապել, ես սենց եմ մտածում, ես մտածում եմ որ ես ճիշտ եմ, ես սա ես եմ, մեկը չկա որ ասի իմ անձով արեցնեմ տնամ իմ տերը իմ թագավորը ինչ ասի, ես սենց եմ մտածում, ես մտածում եմ որ ես իր ճիշտ եմ, թող Աստված բոլորիս ողորմի, մեր այս եսերը մի կողմ գցենք եւ Քրիստոսին մեր վրա թագավոր դարձենք, իրա թագավորություն թող մեր վրա գա, թող իրա կամքը լինի մեր կյանքերում, ինչպես երկնքում այնպես էլ մեր կյանքերում երկրի վրա, թող Փառաւորի Սուրբ Անունը մեր Տեր ու Գրքի Հիսուս Քրիստոսի